Բարևձեցի բարեկամներ, դուք դիտում եք ամեկ պլյուսի post-scriptum հաղորդաշարը։ Ամեկ պլյուսի զրուցակիցն է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանոմյանը, որի հետ ես զրուցում եմ Skype-ով, նա գտնվում է Ստեփանակերտում։ Հայկ, լսում եք մեզ։ Լսում եմ ձեզ, բարևձեցի։ Շնորհակալություն մասնակցելու համար։ Սահմանում իրավիճակի սրումը կապում են նախատեսվող կամ հնարավոր Ալիև Սարգսյան հանդիպման հետ, ինչ կասեք դրա մասին, համաձայն եք թե չէ? Միշտ էլ սահմանում իրավիճակի սերումը կապում են այս կամ այն իրադարձության հետ, կամ նախագահների հանդիպումների, կամ այս կամ այն երկրում տեղի ունեցող ընտրությունների, կամ այլ միջոցառման հետ. Ես կարծում եմ, որ սա սխալ մոտեցում է, կարծում եմ, որ սահմանում իրավիճակը սրվում է Ադրբեջանի կողմից հստակ քաղաքականության արդյունքում, այսինքն Ադրբեջանը տանում է մարտավարություն անընդհատ փոքր պրովոկացիաներով, անընդհատ մեծացնելով ճնշումը, հասնել ինչ-որ ազդեցության կամ Արցախյան ու Հայաստանյան հասարակությունների կամ իշխանությունների վրա։ Մի խոսքով, ես սա նպատակաուղված քաղաքականություն մարտավարություն եմ համարում Ադրբեջանի կողմից։ Այսինքն, իսկ մեր հասարակությունները ահաբեկվում են այսպիսի իրավիճակից, որը արդեն շարունակվում է 21 տարի, հա, 22 տարի։ Չեմ կարծում, տեսեք, սկզբից Ալիևի իշխանության գալուց հետո կային փոխհրաձգություններ, որոնց ընթացքում զինվորներ են զոհվում։ Այնուհետև ադրբեջանցիները փորձեցին կիրառել այսպես կոչված դիպուկահարային պատերազմ, հա, երբ որ ակտիվանում են դիպուկահարները, դրան հաջորդեց դիվերսիաների փուլը, ակտիվ դիվերսիոն հարձակումներ, այնուհետև միջին ու մեծ դրամաչափի հրթիռներ և ականանետեր սկսեցին օգտագործվել, իսկ վերջերս նաև տանկ օգտագործվեց, այսինքն անընդհատ փորձ է արվում այդ ճնշումը մեծացնել, բայց մեր հասարակությունները դրանից ոչ թե ահաբեկվել են, կարծում եմ, այլ դարձել են ավելի կոշտ դիրքորոշման կողմնակից։ Եթե տարիներ առաջ, 10-15 տարի առաջ հասարակությունը մեր արցախյան թե հայաստանյան կողմ էին զիջումներին կամ փոխզիջումային տարբերակներին մեծ մասը, այսօր կարծում եմ, որ տեսակետները կարծրացել են և Արցախում գրեթե հասարակության մեջ շերտեր չկան, կողմնակիցներ չկան փոխզիջումների, իսկ Հայաստանում է դրանց թիվը պակասել է։ Այսինքն, եթե 10-15 տարի առաջ այն մարդիկ, ովքեր խոսում են ոչ մի թիս հող չհանձնելու մասին, դրանք գրեթե մարգինալ էին համարվում, իսկ այսօր հասարակության մեծ մասը դարձել է հենց այս տեսակետի կողմնակիցը։ Կարծում եմ, Ադրբեջանի այդ մարտավարությունը բերել է հայկական հասարակությունների կարծիքների կարծրացման։ Թուրք Պաշտոնյանները նույնպես, հա, երբ այցելում են Բաքու, օրինակ Դավիթոգլուն, վերջերս սպառնալիքներ են հնչեցնում Արցախի և Հայաստանի հասցեին, դա Ադրբեջանի ինչ-որ ձևով ոգևորում է, թե չէ? Թուրք Պաշտոնյանները գրեթե միշտ այդպիսի հայտարարություններ հնչեցնում են, և վերջերս դանք փորձում են կապել ռուս-թուրքական հարաբերությունների վատացման և այլն հետ, սակայն ես չէի կապի դրա հետ, սովորական հայտարարություններ են, որոնք առնվազն դեկլարատիվ ձևով Թուրքիան պետք է աջակցի Ադրբեջանին, չնայած որ Թուրքիայի աջակցությունը Ադրբեջանին ավելի իրատեսական է, դա վերաբերում է թե Հայաստանի բլոկադային, դա վերաբերում է թե Ադրբեջանի հատուկ ծառայությունների զինվորներին Թուրքիան մարզելուն և Թուրքիայի կողմից Ադրբեջանի տարբեր զինատեսակների տրամադրելուն, ինչպես տեսնում ենք վերջին շրջանում Արցախի դեմ ուղարկված հրթիռների մի մասը նաև թուրքական է, հա, 107 մմ հրթիռների մասին է խոսքը։ Մի խոսքով, Թուրքիան այս հարցում բնականաբար թե ոգևորվում, թե ամեն կերպ աջակցում է Ադրբեջանին, սա նորություն չէ և տարիներ շարունակ այսպես է։ Հետևաբար, Հայկ, դուք չեք կապում վերջին սրացումները Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունների լարվածության հետ։ Ոչ բոլորովին, որովհետև մինչ այս հարաբերությունների լարվածությունը Թուրքիայի կողմից Ադրբեջանին ամեն տեսակի աջակցություն կար, և մեկ, երկու տարի առաջ օգոստոսյան միկրոպատերազմին թեկուզ հիմնական գործող ուժերը, դրանք Թուրքիայում մարզված, վարժված, Թուրքիայի կողմից պատրաստված հետախուզական դիվերսիոն խմբերն էին,
ադրբեջանական, որոնք սրում են վիճակը սահմանին։ Շփման գծում բացի մարզված, հա, այդ հատուկ ջոկատայիններից կրվում են արդյոք Թուրքիայի զինծառայողները ձեր կարծիքով։ Ես վստահաբար չեմ կարող ասել, բայց ենթադրում եմ, որ թուրք խորհրդականներ վստահաբար կլինեն, եթե թուրքական զինատեսակներ են օգտագործում, բնականաբար ինչ-որ մեկը պետք է լինի, որպեսզի սովորեցնի կամ ստուգի այդ զինատեսակների օգտագործումը։ Սիրիայում, որքան մենք գիտենք, կռվում են ադրբեջանցիներ Իսլամական պետության կողմից, նրանք վերադառնում են Ադրբեջան և մասնակցում են պատերազմական փաստացի գործողություններին, թե նրանք այլ ինչ-որ առաքելություն ունեն։ Ես չեմ կարծում, թե իսլամիստները, հատկապես Սիրիայում կռվող իսլամիստները հետագայում պայքարելու են Արցախի դեմ։ Ես վստահ եմ, առավել քան վստահ եմ, որ այդ իսլամիստները հետագայում լուրջ գլխացավանք են դարձել ու արդեն դարձել են ադրբեջանական ռեժիմի համար։ Վերացնելով ընդդիմությունը, վերացնելով քաղաքական բողոքը, քաղաքական եղանակով բողոքի արտահայտումը, ադրբեջանական հասարակությունում տեղի ունեցել այդ բողոքի տրանսֆորմացիա դեպի կրոնական տարբեր խմբավորումներ, լինեն դրանք շիա մահմեդական խմբավորումներ, թե սունի մահմեդական խմբավորումներ, որոնք այսօր իսկ արդեն խնդիր են դարձել Ալիևի ռեժիմի համար և կարծում եմ ապագայում մեծ խնդիրներ են առաջացնելու և ադրբեջանական իշխանությունների համար լուրջ մարտահրավեր են։ Ես ակտիվորեն հետևում եմ նաև միջազգային վերլուծական շրջանակների նյութերին կապված ադրբեջանի իսլամիզացման հետ, և մենք ամենօրյա ռեժիմով հետևում ենք, հա, փաստորեն Ադրբեջանում տեղի ունեցող իրադարձությունների հետ, և կարելի է նկատել, որ իրոք իսլամիստները լուրջ խնդիրներ են առաջացնելու առաջիկայում Ադրբեջանում։ Ամենայն դեպս այդպիսի փաստեր չկան, երբ Սիրիայից վերադարձած իսլամիստներին փորձում են օգտագործել Արցախի դեմ։ Կարծում եմ, դրանք իրենց հասարակության ներսում դեռ անելիքներ ունեն։ Նախագահների հանդիպումը Շվեյցարիայում, հա, նախատեսվող հնարավոր հանդիպումը, դժվար է սպասել, որ նրանք քննարկելու են Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորումը։ Նրանք ըստ երևույթին փոխադարձ մեղադրանքներ են հնչեցնելու այս սահմանային լարվածության վերաբերյալ։ Որևէ առաջընթաց այս առումով, այսինքն դիպոկահարների հանում, չգիտեմ, ավելի զուսպ կեցված կսահմանեն, դուք սպասում եք, թե չէ։ Բոլորովին, ես երբեք Սարգսյան Ալիև հանդիպումներից ոչինչի չեմ սպասել, ես կարող եմ սպասելիքներ ունենալ միայն բանակի գործողություններից, ինչքան բանակի գործողությունները, պատժիչ գործողությունները լինեն դիպուկ, ինչքան վնասներ հասցվեն ադրբեջանական զորքերին և ադրբեջանի հեղինակությանը, միայն այդ դեպքում Ադրբեջանը կարող է նահանջել։ Ամենայն դեպս ես չեմ տեսնում բարի կամքի ինչ-որ դրսևորման հնարավորություն լարվածությունը թուլացնելու առումով։ Ավելին ասեմ, մի քանի տարի առաջ, երբ բավականին ակտիվ էր ժողովրդական դիվանագիտությունը, 10 տարի առաջ, 7-8 տարի առաջ, երբ թե Բաքու, թե Ստեփանակերտ, թե Երևան այցելում էին հայ և ադրբեջանցի մտավորականներ կամ տարբեր գործիչներ, այսօր այդ գործընթացը ընդհանրապես գոյություն չունի և այդ գործիչների մեծ մասը Ադրբեջանում բանտերի մեջ են։ Հետևաբար ես չեմ տեսնում Ադրբեջանի կողմից որևէ կամքի դրսևորում լարվածությունը թուլացնելու առումով։ Դուք որպես Արցախի ազգային ժողովի պատգամավոր այս հարցում, ընդհանրապես պատգամավորները, թե այս հարցում, հա, այսինքն անվտանգության հարցում, անելիքներ ունեք, թե չէ։ Վստահաբար, վերջերս ես ահագին գործընթացներ տեղ են ունենում այդ պատգամավորների մասնակցությամբ, որոնք չեն լուսաբանվում պարզ պատճառներով, բայց վերջերս բավական մեծ ակտիվություն կա և ազգային ժողովի պաշտպանության հարցերով հանձնաժողովը ժողովը բավականին ակտիվ աշխատում է այդ ուղղությամբ, մշտական շփում կա թե պաշտպանության նախարարի, թե զորամիավորումների և զորամասերի հրամանատարների հետ, այդ թվում սահմանային գյուղերի բնակիչների, համայնքանու անդամների, գյուղապետերի, զինվորների անմիջապես հետ և բոլոր խնդիրների մասին թե ակտիվորեն քննարկվում են, թե ինչ-որ քայլեր ձեռնարկվում են։
Հայ, երբ որ դուք ընտրվում եք, դուք ասում եք, որ պետք է նպաստեք Արցախի ժողովրդավարացմանը, հա? Ինչ հաջողություններ եք ունեցել այդ առումով? Ես պետք է նշեմ, որ քիչ թե շատ ակտիվացրել քաղաքական դիսկուրսը, կան տարբեր թեմաներ, որոնց շուրջ փորձում ենք ավելի լայն քննարկումներ ապահովել։ Մեզ համար կարևորագույն մի քանի ոլորտներ կան։ Առաջինը տեղական ինքնակառավարումն է, որը մենք գտնում ենք, որ պետք է տեղ ունենա լայն ապակենտրոնացում և համայնքները պետք է օժտվեն համապատասխան լիազորություններով և ռեսուրսներով։ Երկրորդը դա քաղաքացիական հասարակության զարգացումն է, և մենք ժողովրդավարացման գործում հենց քաղաքացիական հասարակությանն են դիտում որպես լոկոմոտիվ, և երրորդը անկախ մամուլի կամ այլընտրանքային մամուլի զարգացումն է, կամ եթե կուզեք կասենք առաջացումն է։ Այս առաջին փուլում թիմի հետ կապված արդեն իսկ առաջընթաց կա, և առաջիկայում հանրային լսումներ կկազմակերպեն։ Ճիշտ է, մենք այդ առումով օրինագիծ առաջարկեցինք, որը ներժվեց ազգային ժողովում, սակայն առաջիկայում հարցը օրակարգիչ դուրս չի եկել, և լայն քննարկումների առիթ կդառնա, կարծում եմ, որ այդ քննարկումների արդյունքում կգանք ինչ-որ փոփոխությունների։ Այս երեք հենասյուների պետք է փորձենք աշխատել։ Իսկ քաղաքացիական հասարակության առումով պետք է նշեմ, որ փոքր կուսակցությունը, փոքր ընդդիմադիր կուսակցությունը, որը մեծ ռեսուրսներ չունի, առավել շատ քաղաքացիական հասարակության մաս է, քան քաղաքական հասարակության, և այս առումով մենք դիտում ենք մեզ վրա բավականին մեծ բեր ու պատասխանատվություն։ Ժողովրդավարությունը և անվտանգությունը իրար լրացնում են, թե իրար հակասում են։ Չեմ կարծում, թե իրար հակասում են, վստահաբար իրար լրացնում են, քանզի ժողովրդավարական հասարակություններում արդարության մակարդակը ավելի բարձր է լինում, իսկ այն հասարակությունները, որտեղ արդարության մակարդակը ավելի բարձր է, այդ հասարակությունները ավելի պատրաստ են դիմակայել արտաքին մարտահրավերներին, քան այն հասարակություններում, որտեղ արդարության մակարդակը ցածր է։ Այս առումով խիստ մտահոգի Հայաստանում տիրող իրավիճակը, և փաստորեն բավականին մեծ արդարության պակաս կա։ Շնորհակալություն, Հայկ։ Ամենքլուսի զրուցակիցներ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Հայկ Խանոմյանը։ Մենք կանդիպենք վաղը։